117 օր է Արցախը շրջափակման մեջ է։ 117 օր է Արցախը շրջափակման մեջ է։ Ադրբեջանը խլել է մեր ազատ տեղաշարժվելու իրավունքը։ Ադրբեջանը խլել է մեր ազատ տեղաշարժվելու իրավունքը։ Արցախի ինքնորոշումը այլ ընտրանք չունի։ Արցախի ինքնորոշումը այլ ընտրանք չունի։ Երթը շարունակվում է եւ հարմար պահի որ կանենք, ես էլի ուղի եթե կմիանամ, դեռ այսքանը քան որ ես ինչ գիտեմ, դեպի որ ուղղությամբ շարժվում, որտեղ է լինելու կանգառը։